Հայկական աշխարհագրական ասոցիացիան և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը ներկայացնում են։ Ազար 1993 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ստեղծվում է ռազմամարզական վարժարանը, իսկ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով 1994-ին վարժարանն անվանակոչվում է Մոնթե Մելքոնյանի անունով։ Իր գոյության տարիների ընթացքում վարժարանն ունեցել է 1300 շրջանավարտ, որոնց մեծ մասը համալրել է զինված ուժերի սպայական շարքերը։ Միջազգային չափանիշներին համապատասխան իր առաջնակարգ պայմաններով, որակյալ կրթական ծրագրով և ուսմամբ վարժարանը այսօր կրթում է մի սերունդ, որի մասին միշտ երազել է Մոնթե Մելքոնյանը։ Կարևոր է, որ պատրաստենք բավականին զարգացած, բազմակողմանի զարգացած և կազմակերպված լավ սպաներ հետագայում, որ նրանք սովոր են ռազմամարզական ինստիտուտներում։ Վարժանում հիմնականում գալիս են այն աշակերտները, որոնք ուզում են դառնան հետագայում սպաներ։ Եվ այսօր մեզ պետք են այնպիսի սպաներ, որոնք նախարաջերտին լավ մարդիկ լինեն, կազմակերպված լինեն և գիտելիքներով հարուստ լինեն, և այդ հնարավորությունը վարժանում կա, ուսուցչական կոլեկտիվը բավականին պատրաստված է տարբեր մասնագիտություններով, և այդ հնարավորությունը կա, որպեսզի նրանք ձեռք բերեն բարձր գիտելիքներ։ Այստեղ աշխատանքի օրինակ կոնկրետ ես և մեր մասնագետներից շատերը մասնակցել են Արարատյան բակալավրիատի այդ դասընթացներին, հավաստագրեր են ստացել, և հիմնականում մյուսներն էլ իհարկե, ովքեր որ հրավիրվել են, բավականին բարձր գիտելիքներով և տարբեր մեծ փորձ ունեցող մասնագետներ են։ Կան սաներ, որոնք կարող են ինչ-որ չափով նրանք լավ ժամանակին սովորած չլինեն, բայց ձգտումը կա և ցանկանում են լավ սովորել, իսկ ընդհանուր առմամբ կա մի լավ միջավայր, որտեղ իրենք հաստատ լավ են զգում այդտեղ։ Յուրաքանչյուրը մեկը մյուսի նկատմամբ շատ ջանացավորին է տրամադրված, ամեն դեպքում մթնոլորտը շատ լավն է։ Սպա դառնալու համար իրենց անհրաժեշտ է այդ մասնագիտությունը, մաթեմատիկան թեկուզ ֆիզիկան, որպեսզի կարողանան և ճշգրիտ հաշվարկներ կատարեն, ամեն դեպքում նրանք քննություններ են հանձնում այդ առարկաներից, շատ կարևոր է նրանց համար, հետագա իրենց թեկուզ ճկուն մտածելու համար։ Սա այն վարժարանն է, որը օրինակ կոնկրետ ես և շատերս հաճույքով են գալիս այս վարժարան, հաճույքով ենք մտնում դասարան, երեխաները շատ լավն են, որոնք թեկուզ մի փոքր էլ նրանք ինչ-որ այդ առարկայից թերանան, բայց ամենայն դեպս բոլորն էլ լավ մարդիկ են, ես շատ ուրախ եմ նրանց համար էլ է, հենց որ կարոր է լավ մարդիկ են դուրս գալիս ես տեղեց, և մի փոքր էլ ուզում եմ, որ պատրաստված լինեն, իսկ դա գալիս է ինչ-որ նրբություններ կան, որոնք ժամանակին թեկուզ լավ չեն սովորել, բայց ձգտումը կա և հաստատ իրանք ինչ-որ նպատակի կհասնեն։
Նախքան Մոնտի Մելքոնյանը ռազմական վարժան ընդունվել է սովորել փոքր մեր կրթահամալիրում։ Փոքր մեր կրթահամալիրը փակվեց ինչ-որ պայմաններով։ Գործեր տվեց Մոնտի Մելքոնյան ռազմական վարժան եւ ընդունվեց։ Ես փոքր ժամանակին շատ եմ սիրել ռազմական գործը եւ դրան ծնողներս դեմ էին, ճիշտ է, բայց նրանց համոզելով ընդունվեց եւ ուզում եմ հետո շարունակեմ մարշալ արմենական ֆերանսի անվան ռազմավարություն համալսարանը եւ դառնալ արժանի սպա հայրենիքիս համար։ Նրանք մեզ ամենաշատը փոխանցում են, որ լավ սովորենք, որ հետո մեր նպատակներին կարողանանք հասնել, լինենք արժանի սպա, ոնց նոր նշեցի, հայրենասիրությունը մեր մեջ ավելի շատ ոգեշնչում։ Ես որ գրում եմ առաջվա դպրոց, նախքան փոքր մեյրը սովորել եմ Խարությունյանի միջնակարգ դպրոցում, որ գնում եմ դպրոց երեխաների հետ հանդիպան, տեսնեմ ոնց են, ոչ չեն, դա տարբերությունը շատ եմ զգում, էլի, թե գիտելիքի առումով, թե լրջության առումով։ Ընդհանուր տարբերություններ չկան, ավագ դպրոցի ծրագիրն է, ուղղակի մեր դպրոցում ավելի մասնագիտացված է, հատուկ մասնագիտացում ունեն, բայց մենք աշխատում ենք ավագ դպրոցների մեջ հանրապետությունում լինել լավագույնը, հավաքված է լավագույն ուսուցչական մանկավարժական կոլեկտիվ և ձգտում ենք բազմակողմանի զարգացած սպաներ պատրաստել։ Իհարկե երեխաները նաև ավարտելուց հետո այս դպրոցը իրավունք ունեն այլ մասնագիտություններ եւս ընտրել։ Ամեն դեպքում ցանկանում ենք նրանց ծանոթացնել ռազմական նաև գործին եւ ցանկացած ավարտական դասավանդեսից մոտիվացիան նպատակաուղղվածությունը նաև դեպի ռազմական գործնա։ Այս աղումով ասենք հայոց լեզու ավարտքան կարծում եմ այն արժեքներից է, հայոց լեզուն այն արժեքներից է, որը մեր մշակութային կերպն է պարտադրում, իսկ զինվորը պետք է լավ հասկանա, թե սահմանի վրա ինչն է պաշտպանում նաև, հայոց լեզուն այդ պաշտպանող օբյեկտներից է նաև, որովհետև եթե չկա հայոց լեզու, չկա մշակութային մյուս արժեքները, պաշտպանության կարիք էլ չի լինում ոչ մի բանի, կարող ենք զիջել ամեն ինչ։ Այնպես որ այստեղ ոչ միայն ռազմամարզական ասվածը, ոչ միայն ուշադրություն ենք դարձնում ֆիզիկական տվյալներին, այլ նաև պատրաստի արժանավոր, արժանապատիվ քաղաքացիներ կրթելու գործում գործին մեծ ուշադրություն ենք դարձնում։ Վարժանի կարևորությունը ընդհանրապես արդեն ավագ դպրոցում մարդիկ աշակերտները փորձում են մասնագիտական կողմնորոշում են ընտրում, ճիշտ է, դրա համար բարձրագույն ուսումնական հաստատություններ կան, բայց շատերը նպատակահարմար են գտնվում, որ ավելի վաղուց 2-3 տարի առաջ արդեն իրենք նախապատրաստվեն այդ գործին։ Պատրաստվեք, պատկերացրեք ապագա զինվորը, որը կամ ապագա սպան, որը պետք է 4-5 տարի բարձրագույն ուսումնական հաստատություն սովորի, գումարաստրան նա 3 տարի էլ արդեն վարժվում է այդ կյանքին, սովորում է եւ նրա ուսումնառությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում ավելի հաջողված է լինում եւ ավելի կայուն ու ապլապտված են լինում, ընդհանրապես ձևավորվում են արդեն պատանեկան հասակից որպես սպաներ, նրանց նպատակաուղղվածությունը արդեն տանում է դրան եւ ավելի հեշտ ու հարթ է լինում նրանց բարձրագույն ուսումնական հաստատությունում տարվող աշխատանքները։ Եվ ոչ միայն բարձրագույն ուսումնական հաստատությունում, պատկերացրեք, այստեղից գնում են բանակ եւ նրանք, կարող եմ ասել, գոնե սերժանտական կրծեր սպայական, այդը սերժանտական ջոկի հրամանատարներ կարող են լինել եւ պատրաստի ջոկի հրամանատարները նրանք արդեն։ Եմ
ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, ռոմանո-գերմանական բանասիրության միջմշակութային աղօթակցություն մաժինը, մագիստրատուրան, իսկ արդեն ասպիրանտուրան Բրյուսելում էի, և ղեկավարս հայտարարությունը կիսվել էր, որ հայտարարում եմ բացմրցույթ Մոնտեմելքոյան ռազմամարզական վարժարանում, նորաբաց վարժարանում, անգլերենի ուսուցչի, և ղեկավարիս Տիկին Ֆլճյանի հենց կիսած այդ հումով սկսեցի դիմել, հայտը լրացրեցի, կանչեցին, և մրցույթը հաղթարեցի, և ինձ հրավիրեցին այստեղ, որը շատ զարմանալի էր ինձ համար։ Նշեմ, որ տարբերությունները բավականին շատ են, ընդհանրապես անգլերեն ուսումնում, դա ուսումնասիրողները լինում են իգական սերի ներկայացուցիչներ, և հայտնվել միջավայրում և դասամանդել անգլերեն, որտեղ բոլոր արական սերի ներկայացուցիչները բավականաչափ դժվար էր, սակայն առաջին նախապայմանը, որ պետք է լիներ, դա ցույց տալ անգլերենի կարևորությունը հատկապես միջազգային համագործակցության ոլորտում, քանի որ Հայաստանը համագործակցում է ՆԱՏՕ-ի և այլ կառույցների հետ, և մեզ համար էական նշանակություն ունի հենց ուսանողների, սաների և սպաների լեզվի իմացությունը, տարբեր լեզուների, այդ թվում նաև անգլերենի, որ այսօր, ինչպես գիտենք, համարում է աշխարհում առաջատար և գերակայող դիրք զբաղեցնող, և դրանով հաղորդակցվում են մոտ 2 միլիարդ մարդ ամբողջ աշխարհում թերևս, և այդպես սկսվեց ամեն ինչ։ Իհարկե, պետք էր ուսանողներին և սաներին ընդհանրապես գրավել նոր մոտեցումներով, փորձել ենք տարբեր մոտեցումներ, տեսաձայնային, հոլովակներ, բոլոր որոշ տեսակի փորձեր կատարվել է, և իմ կարծիքով այժմ գրանցում ենք որոշ հաջողություններ, հուսով ենք ապագայում ավելի շատ կլինի, հատկապես ակտիվություն նկատվեց, երբ Իտալիայից նույն Սիապելա քոլեջից ունեցանք պատվիրակություն, անգլերենը էլ ավելի իր դիրքերը առաջնահերթ դիրք զբաղեցրեց, և իմ կարծիքով մոտ ապագայում այդ համագործակցության շրջանակը ավելի կընդլայնվի և ավելի մեծ առաջընթաց կունենանք լեզվի հարցում։ Նախնշեմ, այստեղ բոլորը արական սեր ներկայացուցիչներ են, և հենց իգական սերի բացակայությունը միանգամից զգացվում է, անդադար ակնկալում են ինչ-որ մի բան, ինչ-որ նորություն, պետք է ուսուցիչը, հատկապես օտար լեզուների և ընդհանրապես ուսուցիչները պետք է միշտ նորարար լինեն իրենց յուրաքանչյուր դասի ընթացքում, հակառակ պարագայում մի օրինակ է անցնում դասը, և մենք փորձում ենք ուսուցիչներս միշտ վերջին նորարար մոտեցումներ անել, այդպիսի պատճառով համագործակցում ենք տարբեր կառույցների հետ, թեկուզ հենց Եվրոպական լեզուների ժամանակակից կենտրոնի հետ ենք համագործակցում ենք Innova հիմնադրամի հետ և այլ լեզվական կենտրոնների հետ, որպեսզի մեր դասերը լինեն ավելի նորարար և նոր շունչ հաղորդենք և ավելի հաճույքով կարողանան, հատկապես հետարքրական է ֆիլմերի և տեսահոլովակների դիտումը, և կազմակերպում ենք ուսանողների մոտ և սաների մոտ առասարակ մեծ ակտիվություն է նկատվում դեպի նոր բարձունքներ գրավեն լեզվի միջավայրում, երբ նրանք հայտնում են այստեղ ակամա թե չգիտեմ կամական կերպով այսպես ասեմ, նրանց մոտ դեռևս պատկերացում չկա, թե ուր են եկել և ինչպես պետք է ընթանան, նրանց մոտ կային պատկերացում, որ կարող են մտնել դասարան և չսովորել ինչ-որ առարկա, բայց վարժանում արդեն իսկ մտնել դասարան նշանակում է պարտադիր տիրապետել առարկային, բոլոր հանձնարարությունները կատարված լինել, առաջին տարբերությունը, որ նրանք զգում են, այն է, որ հանձնարարությունները և բոլոր առարկաները հնարավորինս պետք է պատշաճ կատարված լինեն, և երկրորդ տարբերությունը այն է, որ ժամանակը բավականաչափ սահմանափակ է, այսինքն մեր դպրոցի տարբերություն հանրակրթական մյուս դպրոցների ռազմամարզական և ուսումնական գործընթացների յուրօրինակ համադրություն է ապահովում, որը մյուս դպրոցներում չկա, և այստեղ կարողանալ այնպես դասավորել, այնպես կառուցել դասը, որպեսզի հնարավոր լինի հանձնարարությունները կատարել սեղմ ժամկետներում, բավականաչափ դժվար է և մեր ուսուցիչների համար, և սաների համար, սակայն մենք լրացուցիչ նաև պարապում ենք երեկոյա ժամերին, մինչև ժամը 1-ը, 2-ը, 3-ը, նույնիսկ ստացվում են ժամերը ավելի ուշ պարապում ենք, նրանք չանք ու եռան չեն խնայում, որպեսզի կարողանան մաքսիմալ լավ արդյունք ստանալ, հատկապես ավակ 12-րդ դասարանի սաները, որովհետև նրանք ցանկանում են ընդունել Հայաստանի Հանրապետության տարբեր բուհեր, ոչ միայն Հայաստանի, այլ ընդհանրապես արտասահմանի, այդ թվում նաև ռազմական բուհեր։ Նշեմ, որ վարժանը ընդհանրապես տարբեր երկրներում կան նմանօրինակ վարժաններ, և Հայաստանը չպետք է անմասը մնար, Հայաստանը պետք է ստեղծեց ժամանակակից, գերժամանակակից մի վարժարան, որտեղ փորձում է կրթությունը և ռազմամարզական արվեստը համադրել, նրանց համար հետագայում միջազգային համագործակցության ոլորտներում, հատկապես ՆԱՏՕ-ի և այլ միջազգային կառույցներում, սա կլինի խթան ավելի առաջ շարժվելու, վարժանը ամեն տարի յուրաքանչյուր տարվա վերջում հայտեր ներկայացնում արտասահմանյան բազմաթիվ բուհեր, և սաները կարող են դիմել այդ բուհեր, որը նրանց ապագայի համար հետագայում ռազմական ապագայում, եթե ռազմական ոլորտում են նրանք ցանկանում, իհարկե մեծ խթան և առաջընթաց կհանդիսանա,
Իմ կարծիքով վարժանի դերը հատկապես միջազգային օլիմպիադաների համագործակցության առումով երեխաների կրթական մտահոգությունների զարգացման առումով բավականաչափ մեծ է եւ կարծում եմ որ ավելին քան սովորական հասարակ հանրակրթական դպրոցները։ Ընդհանուր այն 9 տարին, որ սովորում էի սովորական քաղաքացիական դպրոցում, մտածում չունեի, որ շարունակել եմ զինվորական։ Վերջին տարին արդեն 9-րդ դասանի ավարտական քննությունների ժամանակ մտածեցի այդ ուղությամբ ու նաև տեսնելով Մոնթե Մելքոնյանի գովազդը, ավելի ոգեշնչվեցի ու որոշեցի հենց գամ ստեղ։ Պատկերացումներս նույններ, ինչ որ բոլորին, այսինքն որ դիսցիպլինա եւ զինվորական կյանք, իսկ այդտեղ գտա իմ համար այն, որ սա հենց այն մասնագիտությունն է, որով պիտի շարունակեմ իմ հետագա կյանքը։ Առօրյան ամենամաքսիմալ չափով նույնն է, ինչ որ սովորական բանակային կյանքը։ Գիտելիքները սովորական քաղաքացիական առարկաներ ենք անցնում, ուղղակի խորացած տարբերակով, իսկ բացի դրանից նաև անցնում ենք զինվորական պատրաստություն, այսինքն թե քրակային, թե ավելի խորացած ՄԶՊ-ի դասերը, թե սպորտմասսայական միջոցառումները, նենց որպեսզի զինվորականը ավելի խորացած ու լավ հասնեն մեզ։ Մոնթե Մելքոնյանի ամնավառ եւ լավ հատկանիշն է ազգային ամոլությունը, ինչ եմ դանեշում, որովհետև հենց դա է, որ մեզ հետագա կյանքում կօգնի ընտրել ճիշտ մասնագիտությունը եւ ճիշտ ծառայել հայրենիքին։ Ես սկզբից ընդունվել եմ փոքր մեր կրթահամալիր 10 տարեկան հասակում։ Ճիշտն ասած, տարբերություն չկա Մոնթե Մելքոնյան թե փոքր մհեր, որովհետև երկուսն էլ ռազմամարզական են։ Ընդունվելու ցանկությունը միայն նրա համար, որովհետև ես սիրում եմ ռազմական գործը, ցանկանում եմ դառնալ հետախուզ, որպեսզի ծառայեմ հայրենիքին, պաշտպանեմ հայրենիքը։ Միջոցառումները տարբեր են լինում, լինում է, որ շաբաթ-կիրակի օրերին մենք վարժանի անձնակազմով կամ ըստ վաշտերի մեկնում ենք արշավների, արշավների ընթացքում ծանոթանում ենք տարբեր բաների, սովորում ենք օրինակ արահետով ինչպես քայլել, ճանապարհը ինչպես քայլել, ձայները փորձում ենք լսել, գիշերային հերթափոխներ եւ այդպիսի բան։ Մարտկային հատկանիշը դասերակումային առումով մենք սիրում ենք մեր երկիրը, այստեղ գտնվելով սիրում ենք ռազմական գործը, բացի այդ պիտանի ենք դառնում մեր իսկ հանրապետության համար։ Որոշման հետ կապված, քանի որ իմ երկու հորեղբայրս էլ Արցախյան պատերազմում զոհվել են, ես որոշեցի իրենց մասնագիտությունը ինձանով առաջ տանեմ, դրա համար ընդունվեցի Մոնթե Մելքոնյանի վարժարան։ Պատկերացնել հիմնականում բանակի նման էին, բայց քանի որ այստեղ ուսումնա շատ, այդ պատկերացման մեջ չկար։ Հայրենիքի գաղափարը իմ մեջ դեռ փոքրուց ա եղա, բայց հիմա ավելի է հասունանում ու քանի գնում ավելի է զարգանում։